Եզրագծիցային կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս եւ դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Մենք վերսկսում ենք բացառիկ հարցազրույցների շարքը երկրի գլխավոր թոքշոուի եթերում։ Թողարկում առաջին 2013։ Անժելա Սարգսյան անուն ազգանունը հայկական համացանցային տիրույթում ամենից շատ որոնվածն է։ Ավելի քան 2 տարի է, ինչ Անժելային քննարկում ու քննադատում են, սակայն նա համառորեն լռում է։ Միայն երկրի գլխավոր թոքշոուի համար Անժելան ոչ միայն խոսեց, այլև առաջին անգամ բացեց իր տանդերները։ Դու առաջին հյուրն ես, որ այս տունա գալիս ինձ մոտ։ Ներս թողնելով իր տուն, Անժելան հենց ինքը խոսեց այն մասին, թե ինչու էր այսքան ժամանակ լռում։ Դա պետք էր ինձ հոգեպես վերականգնվելու համար, եթե դա չլիներ, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Սակայն տևական դադարը ունեցավ նաև իր դրական ազդեցությունը։ Մեծ մասը մաքրվեց, որի համար ուղղակի աստծուն փառք եմ տալիս։ Այսօր, երբ թվում է, թե բոլոր փորձությունները անցյալում են եւ մեղավորը պատժված է, կամի բայց։ Օրերով բրիտվան ձեռքս նստում էի ու տենց էլ չկարողացա երակներս կտրել։ Որ նույնիսկ իմ երեխան ինձ ուժ չէր տալիս ապրելու։ Անժելան թեև պնդում է, որ կորցրել է հավատը մարդկանց նկատմամբ, սակայն դա նրան չի խանգարում ներել իրեն այդքան ցավ պատճառողներին։ Ովքեր ինձ ցավացրել են։ Շնորհակալություն։ Եվ այսօր, իր ծննդյան 31-րդ տարեդարձին, Անժելան խոստովանում է, որ վերադառնում է, եւ անկախ ամեն ինչից վստահաբար ասում. Սկսել 0-ից, 0-ն վախենալու թիվ չի։ Անժելա Սարգսյան, ես վերադառնում եմ։ Իմ հանդիպման օրը Անժելա Սարգսյանի հետ պատահական ընտրված չէր։ Հենց այսօր, դեկտեմբերի 16-ին, Անժելա Սարգսյանը նշում է իր 31-րդ տարեդարձը։ Կիսաբաց լուսամուտների նկարանող խումբը վաղ առավոտյան շտապում էր Ավան համայնքի նրա կիսակառույց տուն շնորհավորելու և վերջապես հասկանալու, ինչու էր նա տևական ժամանակ լռում։ Դե գուցե քանդա տարածքը ինչ-որ մի բան արդեն խոսում է, համեն այդպես մենք մոտենում ենք Անժելա Սարգսյանի նորակառույց տանը։ Սա նրա նախաձեռնությամբ, բնականաբար ֆինանսական միջոցներով ստեղծված բնակարանն է տունը, որտեղ եւ մենք պայմանավորվել ենք։ Իհարկե կիսակառույց է ու ինձ թվում է Անժելան արդեն մեզ կբացատրի, թե ինչու է կիսակառույց։ Տեսնենք, գուցե ծանոթանանք առաջին դժվարությունը այսօրվա։ Տեսնենք, կբացեն մեզ դուրը, թե փոշմանել է։ Փաստորեն չէ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Սպասված էինք, թե փոշմանել ես։ Չէ, իդեպ ասեմ, դու առաջին հյուրն ես, որ այս տունա գալիս ինձ մոտ։ Ես հուսով եմ ավելի թանկ նվերներով կգան, ծնունդը չնորհավոր առաջին հերթին։ Ինձ թվում է, այս ծաղիկները ամենափոքր բանն է, որ կարելի է 31-ամյակի կապակցությամբ նվիրել քեզ։ Ճուտը դուր է։ Շնորհակալություն, Եվա։ Եվ ես առանց նվեր քեզ չէի կարող գալ, ցել քեզ եմ ուզում նվիրեմ։ Ինչ պիտի ասես։ Ես եմ քեզ շնորհակալ։ Համեցեք։ Թույլ կտաս։ Համեցեք։ Ես նայում եի տարածքում մի ընտանիք է ընդամենը ապրում։ Երկուս։ Ուր էր, երկրորդ ինչ տեսա։ Մի ընտանիք էստեղ, մյուս ընտանիքը աջ կողմում։ Այն որ չես բնակվում էստեղ, ես գիտեմ հայրական տանն ես հիմա ապրում, ճիշտ է։ Ինչի չես վերջնական վերանորոգում ես։ Ուրեմն տունը կառուցելուց հետո գումարներս վերջացան։ Ու ես որոշեցի վաճառել տունը։ Ցույց կտաս ի վերջո ոնց էիր պատկերացնում ես տունը, ինչ պիտի լիներ։ Այ։ Սա քո ի՞նչն է, որը ենք հիմա։ Այս տան, այսպես ասեմ, դիզայն ասվածը իմն է։ Ոնց որ ես կուզեի իմ տունը լիներ։ Սա մեծ հյուրասրահ է, որտեղ նաև պետք է լինի խոհանոցը։ Ետնաբակի դուռը, որը բացվում է բակ, եւ այնտեղ, որտեղ որ մեծ պատուհան է, դիմացը պատկերացնում է, որ պետք է լողավազան լինի։ Այստեղ մի ննջասենյակ հյուրերի համար,
երկուս անհանգույց եւ աստիճանների տեղը, որը մենք թողեցինք Եվայի համար ննջասենյակ, որ երկրորդ հարկը կառուցվելու դեպքում դա պետք է դառնա աստիճանների տեղը։ Ես կարծում եմ, որ ժամանակին պլաններ եք ունեցել, որ Եվան պիտի նաեւ քույր կամ եղբայր ունենա տան հետ միասին։ Վերևում 3 ննջասենյակ է, 2 սեռի երեխաների համար նախատեսված, եւ իմ ննջասենյակը իր կլոզետը եւ սանհանգույցով։ Ես հետո հասկացա, որ այսպիսի տուն պահելը հետագայում բավականին դժվար կլինի միայնակ կնոջ համար։ Ես ինքս էլ սեփական տանն եմ մեծացել, այնտեղ պապայինս տունն էլ է սեփական։ Գործը անընդհատ կա, իսկ աշխատող մարդու համար շատ դժվար է դա։ Ստացվում է, որ Անժելայի երազանքների տունը, որքան էլ որ իրական է, այսօր ցավոք կրկին երազանք է շարունակում մնալ։ Նա արդեն թախիծով է հիշում հայրական տունը, որտեղ ի դեպ հենց հիմա դեռևս ապրում է, եւ հայրական արգելքները դերասանուհի դառնալու մասին։ Իսկ այդ հայրական տուն վերադառնամ, հա, համենայնպես այն տարիք, որ Եվան չկար, պլաններում էլ նույնիսկ դեռ չկար, չկար ղազարը, ամուսինը եւ չկար որևէ բան։ Կար ընդհանրապես երիտասարդ աղջիկ, որ ուզում էր դերասանուհի դառնալ, բայց կար նաեւ այդ ամենի հետ միասին հայրական տան գլխավորի, չասենք արգելքը, համենայնպես գոնե անհամաձայնությունը քո ապագա մասնագիտություն Եղել է նման բան, որովհետև ես դպրոցը շատ լավ եմ սովորել, գերազանց եմ եղել 10 տարի, ոսկե մեդալի քննություններին ուղղակի չգնացի։ Բնականաբար մերոնք պատկերացնում էին, որ ես պետք է գիտությամբ զբաղվեմ, նույնը նաև իմ ուսուցչուհիներն էին պատկերացնում, որով մեկը չէր պատկերացնում, որ դերասանուհի կդառնամ։ Դրա համար ինձ այսպես ասեցին, եթե ուզում ես թատերական, կգնաս, եթե չընդունվես համալսարան, բայց համալսարանի քննությունները խոսք տուր, որ անկեղծորեն կտասեն քննությունը, որը որ կա քո բազայում։ Տվեցի ու ընդունվեցի։ Միշտ կանոխ խմբի հետ Անժելայի դստերը եւ այն պատրաստվում էինք տանել գիտարի հերթական դասընթացի, Անժելան խոստովանեց, որ քննադատությունների ալիքից չի խուսափել նույնիսկ 8-ամյա Եվան։ Համացանցային հասարակությանը անհանգստացնող եւ չափազանց հոգատար վերաբերմունքի պատճառով Եվան արժանացել էր մազերի վերաբերյալ քննադատության։ Ինչ է պատահել իրականում Եվայի մազերի հետ։ Ես առաջարկում եմ նաեւ արդեն շարժվենք առաջ, գիտեմ, որ երեխային պիտի հասցնենք երաժշտական դասի, գիտե որ ենք տանելու։ Սպինջարյանի անվան երաժշտական դպրոց, Եվան այնտեղ 2 մասնագիտություն է սովորում։ Երկու գործիկ։ Ուրեմն Եվան այնտեղ սովորում է գիտար, գիտարից երկրորդ դասարանը, իսկ վոկալից առաջին դասարան, վոկալի հետ համատեղ նաև դաշնամուր կա եւ սոլֆեջո։ Այսօր գիտար եւ սոլֆեջո։ Նայեցի Եվայի մազերին ու հասկացա, որ մամայի հետ ինչ որ կապի մեջ է մազերի գույնի առումով։ Դու ես ընտրել մազերի գունավորումը, թե Եվան միշտ, երբ որ ես Վարսավիրանոց եմ գնում, գեղեցկության սրահ գալու, միշտ ինքն էլ է այդպիսի ցանկություն հայտնում, որ մազերս ներկիր, երեխումոտ երազանք էր մնացել, ասացի, լավ, արի մի անգամ մենք էլ փորձենք, ինքը… Կարծես բոլոր սովորական պուճուր աղջիկները, չէ՞, որ մամայի կոսմետիկան են հագնում… Մամայի կոսմետիկան են օգտագործում… Չուզեցի, որ իր ամոթ մնա ցանկություն, շուտ մեծանամ, որ պամադա կսեմ, շուտ մեծանամ, որ մազերս ներկեմ, դա սպարվեց մեր մոտ։ Հեքիաթի վերջում երկնքից որպես կանոն 3 խնձոր է ընկնում։ Իսկ մեր հեքիաթը դեռևս չսկսված, մենք արդեն խնձորների պակաս չունեինք։ Այս առումով Անժելան հարևաններից հիրավի բողոքելու տեղ չունի։ Կիսա թողեցինք այն ուսմանը հետ կապված համասարանում, մի բան, որովհետև ես ինֆորմացիան կարդալով քո մասին մի բանի վրա շեշտ դրեցի, որ հենց ռադիոֆիզիկայի ֆակուլտետի ընկերներիդ էս խոսք տվել ժամանակին, որ դու Օսկարի տեր ես դառնալու։ Իսկ որ մի դերասանը չի երազում դրա մասին։ Եթե անգամ չեն խոսում դրա մասին, ուրեմն հաստատ ծածուկ իրանք իրենց երազներում տեսնում են։ Փաստորեն դու ոչ միայն երազում ես, այլ նաև խոսում ես դրա մասին։ Այո, ես խնդիր չունեմ հարաբերակելու մի բան, որը այսպես ասեմ, երազանք է կամ ցանկություն։ Խոստումդ ուժի մեջ է։
Da, Աստված ուժի մեջ լինի։ Լավ, այդ դերասանուհի, դերասանուհի բեմ, մեծ բեմ, կինո, թատրոն, ինչի, այսինքն ինչի ռադիոֆիզիկան, որ մասնագիտություն ընտրեցիր որպես, գնացիր, ուսանեցիր, թողեցիր մի կողմ դիպլոմով հետ։ Քանի որ ինձ հեշտ էր տրված ֆիզիկան ու մաթեմատիկան, դա բնության կողմից այսպիսի տաղանդ գեներով եկած։ Ես չեմ պարապել համալսարան ընդունվելուց առաջ, ուղղակի տվեցի ընկնությունները, որոնք հեշտ էին ինձ համար։ Եթե չստացվեր, նոր ես պետք կգնայի թատերական ինստիտուտ։ Իսկ այն ժամանակ ես երազում էի դառնալ տիեզերագնաց։ Վաճի, տես, մեր ծրագրի համար հատուկ էսպես մտնոլորդ է հավերի առկայությունը քո հարևանությամբ, դա էլ կա։ Դու էլ էիր պատրաստվում սենց փոքրիկ ֆերմա ունենալ։ Ճիշտ ասած, ես գյուղական կյանքը այդքան էլ չեմ սիրում, որովհետև ամբողջությամբ քաղաքի մարդ եմ, քաղաքի Երուսաղեմն եմ սիրում։ Իսկ քաղաքում շարունակելու էիր բուրդ չփխել, թե՞ չէ, օրինակ բուրդ եմ տեսնում։ Ոչ, ես նմանատիպ բաներ չեմ սիրում, ինչքան կյանքը հեշտանա, ինչքան մինիմալի հասնի կենցաղային զբաղվածությունը, դա է ինձ համար ամենալավը։ Այս երկաթը նժույգ գտել հենց այդ նպատակով է, այսինքն սա ուղղակի փոխադրամիջոց է եւ դժվար կարողանան կոչել շքեղություն, ճիշտ է։ Այո, այո, ես սրանից առաջ ավելի լավ մեքենա էի վարում։ Վերջին վատ դեպքերի հետ կապված ես կորցրեցի տունս, մեքենաս, դրա համար հիմա ստիպված եմ սակշել ու շատ գոհ եմ, շնորհակալ եմ Աստծոյ, որ ծայել ունեմ։ Դեպքերից եւ դրան զարգացումից մենք դեռ կխոսենք եւ դու արդեն կարող ես տեղավորվել մեքենայի մեջ։ Մենք արդեն կխոսենք այդ մասին, երբ երեխային ճանապարհենք։ Ես մի րոպե հարևանուհուս բարևեմ, իրանց շատ եմ սիրում։ Խնդրեմ։ Բռներ խնդրում եմ։ Չեմ գնում, գալիս եմ։ Մաման հարևանների հետ է խոսում։ Բարև Կարինք ջան։ Ինձ լրի ուրիշ մարդի տեղ դրին սկզբից աշխատում։ Ժողովուրդ իմ հարևանուհին շատ ջիգյարով եւ շատ հյուրասեր կինա։ Ես արդեն հասցրեցի ձեր հարևանուհի հետ շփվել, որովհետեւ ինքը մեզ սուրճի էր հրավիրել, շնորհակալ եմ։ Կարող եք օգտվել։ Ես շնորհակալ եմ հյուրասիրությունից։ Միայն երկրի գլխավոր թոքշոուի եթերում Անժելա Սարգսյանը իր կիսակառույց տանը ընդունեց առաջին հյուրերին, որտեղ եւ խոստովանեց, որ սպասում է Օսկար մրցանակի։ Կանխատեսել դժվար է, թե երբ Օսկարը կհասնի նրան, միևնույն ժամանակ մենք չենք դադարի շարունակել զրուցել նրա հետ։ Ընդամենը մի քանի րոպեից երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում նա ասում է, որպեսզի որևէ մեկը իրեն չկարեկցի։ Ինչու՞։ Հարցի պատասխանը Վարկյաններ անց մեր եթերում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, այսօր իրականում մեզ մոտ բացառիկ երեկո է։ Անժելա Սարգսյանը իր 31-րդ տարեդարձը նշում է մեզ հետ, պատմելով, թե ով է նա, ինչպիսին։ Մենք նրան բացահայտում ենք որպես կին եւ ամենակարևորը որպես մայր։ Անժելա Սարգսյան անուն ազգանունը հայկական համացանցային տիրույթում ամենից շատ որոնվածն է։ Ավելի քան 2 տարի է, ինչ Անժելային քննարկում ու քննադատում են, սակայն նա համառորեն լռում է։ Միայն երկրի գլխավոր թոքշոուի համար Անժելան ոչ միայն խոսեց, այլև առաջին անգամ բացեց իր տանդերները։ Դու առաջին հյուրն ես, որ այս տունա գալիս ինձ մոտ։ Ներս թողնելով իր տուն, Անժելան հենց ինքը խոսեց այն մասին, թե ինչու էր այսքան ժամանակ լռում։ Դա պետք էր ինձ հոգեպես վերականգնվելու համար, եթե դա չլիներ, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Սակայն տևական դադարը ունեցավ նաև իր դրական ազդեցությունը։ Մեծ մասը մաքրվեց, որի համար ուղղակի Աստծուն փառք եմ տալիս։ Այսօր, երբ թվում է, թե բոլոր փորձությունները անցյալում են եւ մեղավորը պատժված է, կամի բայց։ Օրերով բրիտվան ձեռքս նստում էի ու տենց էլ չկարողացա երակներս կտրել։ Որ նույնիսկ իմ երեխան ինձ ուժ չէր տալիս ապրելու։ Անժելան թեև պնդում է, որ կորցրել է հավատը մարդկանց նկատմամբ, սակայն դա նրան չի խանգարում ներել իրեն այդքան ցավ պատճառողներին, ովքեր ինձ ցավազրել են։ Շնորհակալություն։ Եվ այսօր իր ծննդյան 31-րդ տարեդարձին Անժելան խոստովանում է, որ վերադառնում է, եւ անկախ ամեն ինչից վստահաբար ասում.
սկսել զրոյից, զրոն վախենալու թիվ չի։ Անժելա Սարգսյան, ես վերադառնում եմ։ Անժելային այսօր կարող ենք տեսնել նոր սանրվածքով։ Գուցե նոր սանրվածքը նրան շատերի համար դարձրել է անճանաչելի, սակայն այսօր Անժելան հասարակության վերաբերմունքից և ուշադրությունից ուղղակիորեն չի խուսափում, բայց կար ժամանակ, երբ ուղղակի դիմացի կարեկից հայացքը չտեսնելու համար, նա թաքնված էր սև ակնոցների և սպորտային համազգեստի տակ։ Ես հասարակության մեջ եմ դուրս գալիս մոտավորապես 1 տարի։ Դեռ 1 տարուց էլ քիչ, 7-8 ամիսը։ Մինչ այդ միայն ու միայն շատ մոտ մարդկանց հետ եմ շփվել, ովքեր որ մեր ընտանիք են մտնում դուրս գալիս, և զբաղվել եմ երեխայովս Եվայի կրթությամբ։ Բնականաբար թատրոնը միշտ եղել է այս ընթացքում, բայց հասարակական վայրերում լինելը, խնջույքներին մասնակցելը, հիմա էլ բավականին սահմանափակ եմ դուրս գալիս, որովհետև նախտահաճ է, երբ որ մարդիկ գալիս են ու սկսում են ինչ-որ կարեկցանքով խոսելը։ Երկրորդ հերթին էլ չեմ ուզում, որ կարեկցանք ասածը խղճալն է, հա, դու այդ նկատի ունես։ Այո, այո։ Իսկ ինչ առիթով է քո անձը խղճահարություն արտնացնում, չգիտեմ, շրջապատի մեջ։ Անընդհատ խոսակցություն եմ բացում այդ թեմաներից, որը ինձ տհաճա, որպեսզի խուսափեմ նմանատիպ խոսակցություններից շատ քիչ մարդկանց հետ, շատ քիչ վայրերում եմ լինում։ Հասկացա։ Մի տարի, ուղիղ մի տարի, հա, դու ասում ես, որ չկաս, գոյություն չես ունեցել դեպքերից հետո, ու այդ մի տարվա ընթացքում հնարավոր է քեզ ես կոծկել միայն սպորտային հագուստ, որ քեզ ճանաչելը դժվար լինի, և հասարակական վայրերի սպառ բացակայություն, դժվար չէր այդ։ Հիմա որ հետ ես նայում, էլի մի տարի կյանքից ուղղակիորեն դա պետք էր ինձ հոգեպես վերականգնվելու համար, եթե դա չլիներ, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Իսկ ինձ մոտ այնքան հոգնածություն էր, ոնց ասեմ, սվետսկի հայերեն ոնց կլինի, բարձրաշխարհիկ, բարձրաշխարհիկ կյանքից հետո բավականին լավ ժամանակ էր հանգստանալու համար, ուժով լծվելու և հոգեպես ավելի կայունանալու, պինդ ոտքերի վրա կանգնելու համար, ինքը կարևոր ժամանակ էր իմ կյանքում։ Մինչ օրս էլ Անժելային այդքան էլ հաճախ հնարավոր չէ տեսնել հասարակական տարբեր վայրերում, իսկ կար ժամանակ, երբ նա յուրաքանչյուր երեկո դրսում էր այն բազմաթիվ ընկերների հետ, որոնք այսօր, ինչպես ինքն է ասում, ի ուրախություն այլևս իր կողքին չեն։ Իսկ ովքեր են այն մարդիկ, ովքեր այսօր Անժելայի հետ են, կողքին օգնում են և, իհարկե, փորձում ուժու թիկունք լինել նրան։ Իդեպ այդ ընկերներ, ընկերուհիներ, հա, անընդհատ որ ասում ես, ու դեպքեր, որոնց հետո շրջադարձային եղան, հիմա ովքեր են քո կողքը, ում հետ ես շփվում, և այսօր յուրաքանչյուր առիթով Անժելայի վերաբերյալ պարզապես մի տիտղոս ինտերնետում ու դիտումներն ապահովված են։ Ընկերներ բավականին շատ ունեմ, ոչ միայն շոու բիզնեսից, այլև իմ մանկական ընկերների հետ եմ շփվում, դասարանցիներիս հետ եմ շփվում, իսկ շոու բիզնեսից կան մարդիկ, մեծատառով մարդիկ, ովքեր միշտ եղել են կողքիս ու մնացել են, բայց ես ասեմ, մեծ մասը մաքրվեց, որի համար ուղղակի աստծուն փառք եմ տալիս, որովհետև այդ մարդիկ իրական ընկերներ չէին, և ոչ միայն ընկերներ, նաև բարեկամներից բավականին շատ մարդիկ մաքրվեցին, որը որ շատ լավ էր։ Հիմա շատ ավելի հանգիստ եմ, շփվում եմ այն մարդկանց հետ, ովքեր որ սիրում են իմ անձը, ոչ թե իմ փառքը։ Իսկ շոու բիզնեսից շատ են մարդիկ, անուններ չտամ, որպեսզի չառանձնացնեմ, մեկին հիշեմ, մյուսին չհիշեմ, մարդիկ նեղանան, պեչի, բայց իմ Facebook-յան էջից էլ երևում է, ում հետ եմ շփվում, որտեղ եմ լինում։ Միայնակ կինը պիտի կարողանա ամեն ինչ, ասում է Անժելան, բացառությամբ մեքենա կայաներուց։ Այս հարցում նրան օգնում է 8-ամյա դուստրը, Եվան, դե ինչ մեքենան կայանված է, անցնում ենք
դպրոց, երաժշտական, որտեղ սպասում են դասերը։ Մի հատ հետևը կնայես մամային ասես, բայց իմ Եվան միշտ ինձ օգնում է պարկինգ անելուց։ Էրիկա, Էրիկա, ապրեմ հրաշքը, տեսար ինչ լավ պարկինգ արեցի, կան է տաղջիկես ճանաչում եսպես պարկինգ անող։ Դժվարան եմ երևի ասել։ Մեկ անգամ Անժելան խոստովանել է, որ հաջողություն ասվածը թակեց իր դուրը միայն ապաշխարելուց հետո, սակայն այս հայտարարությունը միանշանակ չընդունվեց և կրկին արժանացավ քննադատությանը։ Ավելին, որպես կանոն, այս կամ այն կրոնական կազմակերպություններին հարող հայտնիների ցուցակը կազմելիս Անժելայի անունը երբեք չի անտեսվում։ Անժելան չի դադարում լռել, մարդիկ էլ կարծես թե շարունակում են տարբեր տեսանյութեր առաջարկել, որոնցով և ապացուցում են Անժելայի աղանդավոր լինելը։ Կիսաբաց լուսամուտները չէր կարող չանրադառնալ նաև այս հարցին. Ինչ է պատասխանում առաջին անգամ Անժելան իրեն ուղված աղանդավոր լինելու փաստին։ Ախր մեր քաղաքում բավականին կիսագրագետ խոսակցություններ են գնում և աղանդ են համարվում բոլոր եկեղեցիները, որոնք որ առաքելական եկեղեցի չեն, այսինքն կաթոլիկ եկեղեցին, բողոքական եկեղեցին, անգլիկան եկեղեցին, ուղղափառ եկեղեցին և ավետարանչական հիմք ունեցող բոլոր եկեղեցիներին մեր քաղաքում չգիտես ինչի համանում են աղանդավորներ։ Բայց ինչ պիտի, ոնց պիտի անվանեն ըստ քեզ։ Քրիստոնեությունը մեկն է ու ուղղվածությունները կապ չունի։ Եթե հավատքի հիմքը Նիկեան դավանանքն է, ինչպես նաև մեր առաքելական եկեղեցում, այսինքն հայր որդի և Սուրբ Հոգի, դա արդեն աղանդ չի կարող համարվել։ Այսինքն դու հարցիս ուզում եմ հասկանամ, պատասխանում ես այո, դու գնում ես… Ես եղել եմ, լինում եմ և բողոքական եկեղեցում, և կաթոլիկ եկեղեցում, և առաքելական եկեղեցում, և ուղղափառ եկեղեցում, նայած որտեղ եմ գտնվում ու նայած ինչ հոգևոր պահանջմունք ունեմ։ Իսկ մեր հանրապետությունում, այնուամենայնիվ, կյանքի խոսքում… Կյանքի խոսքում եղել եմ, երբեմն լավ առիթներ, եթե լավ քարոզիչներ են գալիս, էլի գնում եմ, խոսքը լսում եմ, ինչպես նաև լինում եմ մեր հայ առաքելական եկեղեցում, ես հոգևոր երաժշտություն շատ եմ սիրում, իմ բալիկն էլ մեծացել է այդ երաժշտության վրա, ու եթե ես անգամ ինչ-որ բաց թողում եմ ունենում, երեխան ինքն է ինձ հիշեցնում, որ մամա, արի գնանք, ինքն էլ է պահանջեցնում։ Տես, կրոնական կազմակերպությունները քայքայիչ աղանդներ են կոչվում և տարբեր պայքարի միջոցներ են տարվում դրանց դեմ մեր հանրապետությունում։ Այս դեպքում հիմա քո հայտարարությունը կարծես հնչում է այնպես, որ որևէ վատ բան դրանում չկա։ Իրականում չկա, դու այսպես ես կարծում։ Ծառը պտղից է երևում, նայիր պտուղին, կտեսնես ինչ ծառը ինքը։ Օրինակ, ում նայենք որպես պտուղ։ Եթե եկեղեցու գործերին նայիր, եթե եկեղեցին բարություն է սերմանում, եթե եկեղեցին խոսում է այն արժեքների մասին, որը Հիսուսը մեզ ավանդեց ու ասեց պահպանեք, ինչի մասին է խոսքը։ Այսինքն դու չես կարծում, որ այն խոսակցությունները, որ կրոնական կազմակերպությունները, դա խոշոր բիզնեսի տեսակ է և մարդիկ էլ ունեն հիմք նման հայտարարություններ անելու համար։ Մի գուցե կա ամբողջ աշխարհում նման տենդենց, բայց ես չեմ կարծում, որ մենք Հայաստանում կարող ենք նմանատիպ բաների մասին խոսել, որովհետև եթե աշխարհի մակարդակին նայես ու շեղումներին նայես հոգևոր, ավելի սարսափելի վատ բաներ կտեսնես։ Որն է հոգևոր շեղումը քո պատկերացմամբ։ Դեռ եկեղեցու հայրերի ժամանակ
եղել են տիեզերական ժողովներ։ Եվ այդ տիեզերական ժողովների ժամանակ որոշվել են աստվածաշնչից հարցեր, որ պետք է հավատալ միայն դրան։ Մինչև 4-րդ տիեզերական ժողովը հայ առաքելական եկեղեցին ինքն էլ է մասնակցել։ Վերջինը 4-րդը եղել է 451 թվականին, իսկ մեզ մոտ այդ ժամանակ պատերազմական իրավիճակ էր, եւ տիեզերական ժողովին չմասնակցելու համար հայ առաքելական եկեղեցին ամբողջ աշխարհի կողմից համարվեց մոնոֆիզիտ։ Այսինքն, եկեղեցու հարցը քննարկվում էր այն, որ Հիսուսը մարդ է թե Աստված, եւ որոշվեց, որ Հիսուսը 100%-անոց մարդ է եղել երկրի վրա եւ 100%-անոց մարդ Աստված երկնքում։ Ներողություն։ Սա մեր մեղավորությունը չէ, իդեպ, սա արդարացի պետք է ասել, որովհետեւ ուղղակիորեն ժողովրդական լեզվով ասած քաշեցին Անժելայի վրա։ Ուրեմն, 4-րդ տիեզերական ժողովները հիմնական հարցերն են, որոնք համարվում են քրիստոնեության հիմքերը։ Եվ այդ հիմքերից շեղումները արդեն համարվում են աղաններ։ Եվ տարիներ շարունակ, դարեր շարունակ, քանի որ մենք չենք մասնակցել տիեզերական ժողովին, հայ առաքելական եկեղեցին ամբողջ աշխարհի համար համարվել է աղանդ։ Հիմա դու հասկանում ես, քո հայտարարությունից հետո սա առաքելական եկեղեցին էլ գիտի, հիմա համագործակցություններ է գնում, եւ որպիսի աշխարհի հոգևորականները նույնպես իրենց հետ հաշվի նստեն, որովհետեւ այսպես ասեմ, իրենք չեն գնացել պատերազմի պատճառով, այսպես ասած նեղացել են, որ Բյուզանդիան միակ գեր քրիստոնեական երկիրը լինելով հանդերձ չի օգնել Պարսկաստանի հետ պատերազմում, չեն գնացել ժողովի, եւ դրա համար դարեր շարունակ ինչ որ այսպիսի կարծիք ա մնացել, բայց ինքը առաքելական եկեղեցին մոնոֆիզիտ չի։ Իր անվան շուրջ պատտվող կարևորագույն հարցերից մեկին վերջակետ դնող պատասխան տալուց հետո Անժելան խոսեց նաև նախկին ամուսնու կրոնական հայացքներից։ Ինչպես ասում են, խոսքը խոսք է բերում։ Պարզվում է, Անժելային խորտ չէ գյուղական կենցաղը, եւ պարզվում է նույնիսկ նա կովկաթել գիտե։ Երբ ես դու առաջին անգամ եղել կյանքի խոսքում։ Առաջին անգամ։ Ինչ առիթով, այսինքն, չգիտեմ, ես հավիրել եմ, գնացել եմ երևի 2005 թվականին։ Այսինքն այդ ժամանակ արդեն ամուսնացած էիր։ Այո։ Ղազարն էլ քո հետ էր։ Այո, այո։ Բայց դա էական նշանակություն չունի, որովհետև Ղազարը իր էությամբ ինքը աթեիստ է։ Այո, հիմա չգիտեմ իր մոտ ոնց է հոգևոր վիճակը, իր մոտ մի քիչ ավելի փիլիսոփայական մոտեցում է հոգևոր աշխարհին, ինքը իր կարծիքն ա ունեցել միշտ, դա մեզ մոտ տենց խնդիր չի առաջացրել։ Իսկ Ղազարի հետ երբ ես հանդիպել, Ղազարը ոնց է հայտնվել քո կյանքում։ Համալսարանում ենք հանդիպել, ես այն ժամանակ ուսանողուհի էի 4-րդ կուրսի, ինքը նոր էր բանակից եկել եւ վերականգնվել էր մագիստրատուրա առաջին կուրս։ Մենք ուսանող ժամանակ ենք սկսել մեր հարաբերությունները, հետո արդեն ամուսնացանք եւ 3 տարի հետո ծնվեց մեր բալիկը։ Ղազարը Երևանից չէր։ Ոչ։ Ղազարը Չարենցավանի Կարենիս գյուղից է։ Գյուղ հարս էիր գնացել, պաստորը։ Այո։ Իրականում գյուղ հարս էիր գնացել, այսինքն դա իրեն հետևից բերող բոլոր գյուղական ավանդույթներն ու պարտականությունները։ Մասամբ, որովհետև քանի որ մենք երկուսս էլ Երևանում էինք աշխատում եւ ապրում, մենք միշտ առանձին ենք ապրել, բայց շաբաթ-կիրակիները ամուսնոս ծնողների հետ անցկացնելը դա պարտադիր պայման էր, եւ նաեւ արձակուրդները։ Սեփական տուն է իրենցը։ Միանշանակ։ Եւ ունեցել են իրենց ֆերման, անասունները։ Տնտեսություն, այ անպայման հավ, կով, հորտուկներ։ Այս դեպքում դու, չգիտեմ, սկես
սուրիտ տուն գնալով, բնականաբար զբաղվել ես նաև կենցաղային հարցերով, այդ կովերով, անասուններով ու բանով, թե դու հեռու ես եղել դրանից։ Մեծ մասամբ իրենք են արել, բայց պատահել է նաև, որ մասնակից եմ եղել։ Ես երբևէ խնդիր չեմ ունեցել հրաշ ջան, որովհետև ինքս մեծացել եմ իմ տատիկի տանը, մենք միշտ ամառային արձակուրդներին բոլոր երեխաներով այդ զարմիկներով եւ զարմուհիներով ամառը անցկացնում ենք տատիկի տանը։ Այսինքն հավի տակից ձու վերցնել ու կով կթել, դա միայն այո, եւ ոչ միայն թրիկ կրել։ Թոնրի լավաշ, տատիկին օգնել խմոր պատրաստել, ամեն ինչ էլ արել եմ։ Զարմացնում ես։ Լավ, անկեղծ ասած չէի սպասում, որ նման բան մանավանդ որ քիչ առաջ բրդի մասին խոսակցություն եղավ, ասացիր դու փորձում ես հերում մնալ դրանից։ Ես դա արել եմ, այլևս չեմ ուզում անել։ Հա։ Լավ։ Նույնիսկ կով եմ կթել հրաշ ջան։ 2011 թվական օգոստոս ամիս լուսանկարներ, որոնք ցնցեցին համացանցը եւ Անժելա Սարգսյանին ստիպեցին ապրել Սևակնոցների եւ սպորտային համազգեստի մեջ ուղիղ 1 տարի։ Ու հենց այդ ժամանակ հասարակություն ասվածը սկսեց նրա համար հարաբերական բնույթ կրել։ Ապրելու եւ ինքնասպանության եզրին կանգնած դերասանուհին իր ապրումների մասին առաջին անգամ խոսում է երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ 2 տարի տևական դադարից հետո այսօր Անժելա Սարգսյանը իր ծննդյան տարեդարձին խոսում է եւ իհարկե պատմում սկանդալային լուսանկարների եւ դրանց ոչ պակաս սկանդալային նախապատմության մասին։ Ինչ էր զգում Անժելա Սարգսյանը, երբ բոլորին հետաքրքրում էր ընդամենը մի քանի հարց. ով, որտեղ, ում հետ ու ինչի համար։ Անժելա Սարգսյան անուն ազգանունը հայկական համացանցային տիրույթում ամենից շատ որոնվածն է։ Ավելի քան 2 տարի է, ինչ Անժելային քննարկում ու քննադատում են, սակայն նա համառորեն լռում է։ Միայն երկրի գլխավոր թոքշոուի համար Անժելան ոչ միայն խոսեց, այլև առաջին անգամ բացեց իր տանդերները։ Դու առաջին հյուրն ես, որ այս տունա գալիս ինձ մոտ։ Ներս թողնելով իր տուն, Անժելան հենց ինքը խոսեց այն մասին, թե ինչու էր այսքան ժամանակ լռում։ Դա պետք էր ինձ հոգեպես վերականգնվելու համար։ Եթե դա չլիներ, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Սակայն տևական դադարը ունեցավ նաև իր դրական ազդեցությունը։ Մեծ մասը մաքրվեց, որի համար ուղղակի Աստծուն փառք եմ տալիս։ Այսօր, երբ թվում է, թե բոլոր փորձությունները անցյալում են եւ մեղավորը պատժված է, կամի բայց։ Օրերով բրիտվան ձեռքս նստում էի ու տենց էլ չկարողացա երակներս կտրել։ Որ նույնիսկ իմ երեխան ինձ ուժ չէր տալիս ապրելու։ Անժելան թեև պնդում է, որ կորցրել է հավատը մարդկանց նկատմամբ, սակայն դա նրան չի խանգարում ներել իրեն այդքան ցավ պատճառողներին։ Ովքեր ինձ ցավազրել են։ Շնորհակալություն։ Եվ այսօր իր ծննդյան 31-րդ տարեդարձին Անժելան խոստովանում է, որ վերադառնում է եւ անկախ ամեն ինչից վստահաբար ասում. Սկսել 0-ից, 0-ն վախենալու թիվ չի։ Անժելա Սարգսյան, ես վերադառնում եմ։ Այսօր, երբ հայկական իրականության մեջ հայկական առաջին սեքս սկանդալից ուղիղ 2 տարի է անցել, Անժելա Սարգսյանը խոստովանում է, որ 2011 թվականի օգոստոսի 9-ից 10-ի գիշերը իրականում դժոխային էր, որը նա երբեք սեփական թշնամուն անգամ չի ցանկանա։ Ուզում եմ սկսել հենց այդ օրվանից, հետո կգնանք նախապատմությանը, եթե կարելի է։ Ավիրվեց իմ ամբողջ աշխարհը։ Ինչ կառուցել էի 11-12 տարիների ընթացքում։ Թե կարիերաս, թե հասարակական դիրքս, ինչու՞ չէ նաև ֆինանսականս, որովհետև կորցրեցի և տունս, և մեքենաս։ Բայց դա այդ ամեն ինչը արդեն զրոյ է, այն ամեն ինչի հետ համեմատած, ինչ որ ամենակարևորը ես կորցրեցի։ Շրջանառվող լուրեր, որոնց դու
երբեք արժանի պատասխան չես տվել։ Այսինքն փորձել ես կծկտուր, գուցե դա ներքին, չգիտեմ, վիրավորանքներ, ներքին անհամաձայնություններ եւ այլն, որ պարզապես ցանկություն չունեիր դրա մասին խոսելու։ Այնուամենայնիվ, քո ուղ հազարի ամուսնական կյանքը մինչեւ այս դեպքերն են ավարտված եղել, թե սա է պատճառը եղել ձեր ընտանիքի փլուզման։ Ես եւ Ղազարը բաժանվել ենք 2010 թվականի հուլիս ամսին։ Բաժանվել, բայց դու նույն տանն ես ապրել այդ տղամը։ Դա ինչ որ կոնկրետ բան էր հետապնդում, ի՞նչն է պատճառը եղել։ Պատճառը երեխաս էր, որովհետեւ երեխային չէին կարող նման տրավմայի ենթարկել, իր ծնողները պետք է լինեին նույն տան մեջ։ Ու ի՞նչն է եղել պատճառը, որ հա, չգիտեմ, դու շատ ջերմ ես մինչև օրս խոսում նախկին ամուսնուտ մասին։ Ինքը լավ մարդ է, ինքը բարի մարդ է շատ, բայց մենք որպես ամուսիններ իրար հետ կապ չունենք։ Ինքը լավ հայր է, շատ լավ հայր է, ես չեմ կարող դա ուրանալ։ Ինքը անփոխարինելի հայր է իր երեխայի համար։ Լրատվական դաշտը մի արտահայտություն է այսօր օգտագործում, դա հիմնականում էլեկտրոնային կայքերն են, Անժելայի տղամարդը։ Իրականում ով է այդ մարդը եղել, որին վերագրում են քո տղամարդը լինելու հանգամանքը։ Ես չեմ ուզում հին մեռելներին հանել, դա ինձ համար բավականին ցավոտ թեմա է, ու կասեմ ավելին, Անժելայի տղամարդը չի եղել, չի էլ կարող լինել։ Հոդվածները, որով այդ տղան դատապարտվել է, առաջին հոդվածը, դա ընտանեկան գաղտնիքի անօրինական կերպով ձեռք բերումը, պահելը և տարածելը, որով ընդամենը տուգանք էր 300 000 դրամ։ Եվ երկրորդ հոդվածը մեր երկրի օրենսդրությամբ պորնոգրաֆիայի տարածումը մոտավորապես 2 տարի է, կարծեմ։ Ինքը դատապարտվեց 3.5 տարի միայն այն պատճառով, որ հանցագործություններ կատարել նախկինում դատվածության արդյունքում, պայմանական ազատության ժամանակ դեռ իր պատիժը կրելով այդ ընթացքում է կատարել երկրորդ հանցագործությունը։ Եվ գործով տուժողներ ոչ միայն ես եմ եղել, նաև Ղազար Ավետիսյանն է եղել։ Իսկ համաներման մասին էլ կասեմ, որ ծիծաղելի էր մարդիկ, այլ խոսակցություններ էին բացում, որ օրենք են փոխել եւ այն եւ այլն, բայց շատ ամեն ինչ ավելի պարզ է եւ պրիմիտիվ։ Պարզապես համաներումը չի ազդում այն մարդկանց վրա, ովքեր որ պայմանական ազատության ժամանակ երկրորդ հանցագործությունն են կատարում։ Այնուամենայնիվ դատական process, դատական ատյաններ, որոնք չեմ կարծում հեշտերից են եղել, որտեղ անընդհատ շոշափվում է անունը, ցուցադրվում նաև նկարները։ Երբ առաջին անգամ դու տեսար այդ ամենը։ Ես նկարները, որ տեսա ինտերնետում են հայտնվել, այդ ժամանակ հիվանդանոցում էի։ Ու բավականին երկար ժամանակ, մոտավորապես 3-4 ամիս հիվանդանոցից հիվանդանոց եմ տեղափոխվել, նույնիսկ կրվախնձորը նկարվելու ժամանակ եկել եմ հիվանդանոցից ու վերադարձել եմ հիվանդանոց։ Շատ դաժան օրեր եմ ապրել, շատ։ Բավականին ցավոտ էր ամեն ինչը, թե արձագանքը լրագրողների կողմից, բացում էի, կարդում էի, լացում էի, դեպրեսիա էր մոտս մոտավորապես տարի ու կես։ Ու մի խոսքով ասեմ, որ թշնամուս անգամ նման բան չէի ցանկանա։ Ու այն, ինչ որ օգտագործում են լրատվամիջոցները, բավականին վիրավորական է եւ ստորացուցիչ։ Այսինքն այս վերջին 2 տարին դու քեզ դրանից հետո լրատվական դաշտի պահվածքի պատճառով է ստորացված զգացել։ Այնքան երևույթը չէր սարսափելի, ինչքան որ նման արձագանք ստացավ այն։ Ու բորբոքել, կրակի վրա յուղ լցնել, դեղին մամուլի համար ինքը ձեռնտու էր, որովհետև մարդիկ իմ անունը օգտագործելով բավականին մեծ գումարներ աշխատեցին։
Մինչև օրս էլ նմանատիպ հոդվածներ տպագրելը եւ նմանատիպ սկանդալային վերնագրեր դնելը միայն ու միայն եկամուտ է հետապնդում։ Այն որ դու ուժեղ ես ու հիմա դրա մասին խոսում ես, կարծես հաղթահարած լինես, բայց այնուամենայնիվ բնականաբար ինքը հետ կթողում է, չէ՞, սա ամենը։ Միանշանակ։ Ինչ հետք է թողնում։ Ինչ հետք։ Լավ ճանաչեցի մարդ Արարածին։ Իմ մեջ մահացավ միամիտ երեխան։ Այլևս չեմ հավատում մարդկանց։ Սկեպտիկ եմ դարձել։ Ու ինչը նաև խանգարում է ապրելուն, բայց միևնույն ժամանակ օգնում է։ Իսկ մնացած առումներով ինքը ես նույնիսկ շատ եմ մտածել, եթե չլիներ սա, եթե եղել է, ինչ օգուտ դրանից ինձ, միակ բան այն էր, որ շրջապատս մաքրվեց ու դա ինձ ամենամեծ օգուտն էր, որ իմ կողքից մաքրվեցին կեղծ մարդիկ։ Լուսանկարների հայտնվելուց հետո հասարակությունը կարծես բաժանվեց երկու մասի։ Մի մասը քննադատում էր Անժելային, մյուսն էլ քննարկում ու քննադատում էր «Ուր է իմ տղամարդը» հեռուստասերիալի նրա խաղընկերուհիներին։ Էկրաններից ընկերուհիներ մարմնավորող կանայք դեպքերից հետո պարզապես հայտարարեցին, որ չեն պատրաստվում կիսել խաղահրապարակը Անժելա Սարգսյանի հետ։ Կամ մենք, կամ Անժելան, պնդում էին նրանք։ Ինչ է պատասխանում այսօր այս ամենին ինքը, Անժելա Սարգսյանը։ Հիմա որ հետադարձ հայացք եմ գցում խաղ ընկերուհիների սպահով, այն ժամանակ շատ մեծ ցավ ապրեցի, բայց իրանք էլ երևի թե պատրաստ չէին նման բանի։ Ես ամեն դեպքում փորձում եմ չդատել։ Ճիշտ է, իմ հանդեպ են արել, ինձ են ցավացրել, բայց ես ինքս վաղուց ներել եմ ու անցել եմ առաջ։ Այլևս այդ թեմայով չեմ մտածում, դա ինձ չի ցավեցնում եւ ինձ խորհելու առիթ այլևս չի տալիս։ Սիրեկանների հսկայական ցուցակ ընդ որում այդ ցուցակում կարելի է հանդիպել ոչ միայն տղամարդկանց անուն։ Հոլանդական պորնոֆիլմ Երևանում սեքսշոփ, ի՞նչ է սա։ Երևակայական հիվանդություն, որը կարծես հայկական լրագրողներին է այցի եկել, թե ինչպես ասում են, առանց ծուխ կրակ չի լինում։ Ներողություն եմ խնդրում այն մարդկանցից, ովքեր իրականում լավ լրագրողներ են, բայց այն մարդիկ, ովքեր իրենց լրագրողներ են համարում եւ վազում են 2 կոպեկի ետևից առանց բարոյական նորմերը հաշվի առնելու, իրենք ում են վնասում ու ինչպես են վնասում, այդ մարդիկ սուտ լուրեր տարածելով փորձում են գումար վաստակել։ Հետևաբար ասեմ, ես Հայաստանից այս ընթացքում բացակայել եմ միայն մեր հարևան երկրներ գնալով, երբևէ չեմ եղել Հոլանդիայում, ու շատ ծիծաղել էր ինձ համար այդ լուրը, այնտեղ էլ ինչ սուտ կար, որ սեքսշոփ եմ բացել, դա արդեն հարգալի։ Հոլանդիան դու անդրադարձար պորնո… Այո, ֆիլմը նկարվելուն, երկրորդը սեքսշոփ բացվելն էր, որը հիմարություններ կատարյալ, նույնիսկ մեր հարգարժան քաղաքապետը հերքեց այդ լուրը, էլ ինչ հիմարություններ էին դուրս գալիս։ Ցուցակը տղամարդկանց նման բան եւս չկա։ Եվ մարդիկ ոնց անվանեմ այդ մարդկանց, այնքան կարճ են տեսնում, այնքան չեն մտածում իրենց արածի հետևանքների մասին, որ եթե ես ուժեղ չլինեի, եթե ես ուրիշ ձև չտանեի, ասենք ինքնասպան լինեի։ Միևնույնն է, մարդիկ չէին մտածելու, որ իրենք արեցին, իսկ ես կանգնել էի դրա շեմին, օրերով բրիտվան ձեռքս նստում էի ու տենց էլ չկարողացա երակներս կտրել, որ նույնիսկ իմ երեխան ինձ ուժ չէր տալիս ապրելու, ու դա ոչ թե կատարվածն էր, այլ լրագրողների արածներ արդեն։
Հիմա խոսում ես, հա, ես մեկ փորձում եմ նայել քո հայացքից, քո տեսանկյունից այս ամենին եւ մյուսն էլ բնականաբար լրագրողների, երբ որ դու պատասխաններ չէիր տալիս կամ խուսափում էիր վերջակետներ դնելուց ու նորից եմ կրկնվում, հա, մեծացնում էիր ավելի հետաքրքրել։ Իջնել իրենց մակարդակին։ Ոչ։ Ամեն մեկը մի սուտ ասի, ես վեր կենամ, ասեմ դա այդպես չի։ Ծիծաղելիա դա։ Մարդիկ հիմար չեն, մարդիկ հասկանում են, որը որից հետո է։ Այսինքն չպատասխանեցիր նաև, որ դու ունես որոշակի սեռական օրիենտացիա քո կյանքում, ոչ միայն տղամարդիկ են, այլ նաև կանայք, արտա այդ բամբասանքին կամ լուրին, հա, բնդմանը։ Հիմարություն, կատարյալ հիմարություն։ Ուզում եմ խոսել լրագրողական դպտության մասին, որ չափ ու սահման անցնում են արդեն։ Մինչ օրս որևէ մեկի հանդեպ որևէ բան չեմ ձեռնարկել։ Չնայած կարող է դատական պրոցեսներ սկսել մի շարք լրատվամիջոցների եւ մի շարք մարդկանց հանդեպ։ Չեմ արել, որովհետեւ ինձ մի քիչ ավելի բարձր եմ դասել նմանատիպ վիճակներից եւ հոգեպես էլ պատրաստ չեմ եղել նմանատիպ բաների մեջ մտնելու։ Ու հիմա խնդրանք ունեմ։ Լրատվամիջոցները օգտագործելով նյութեր գրելով վերցնում եւ օգտագործում են նկարներ, որոնք ինտերնետում հայտնվել են հանցագործության արդյունքում։ Ես հանգիստ կարող էի մտնել դատարան եւ պահանջել պատիվ ու կշահեի դատերը։ Հիմա չեմ անում, հիմա խնդրում եմ ձեր արխիվներից, ձեր հոդվածների վրայից հանեք այն նկարները, որոնք որ տարածվել են հանցագործության արդյունքում։ Եվ մեկ էլ խնդրում եմ, եթե քաղաքական իրավիճակը քաղաքում, մեր երկրում վատանում է եւ մարդկանց ուշադրությունը պետք է շեղել ինչ որ ձևով, խնդրում եմ այլևս չշոշափել Անժելա Սարգսյանի անունը, որովհետեւ էժանագին միջոց է դարձել մարդկանց շեղելու ինչ որ կարևոր հարցերից։ Սկանդալային պատմությունից հետո թվում էր, թե Անժելա Սարգսյանը չպիտի հեռանար հեռուստաէկրաններից, բայց տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Նրան հնարավոր էր տեսնել միայն թատերական բեմում։ Ինչու՞։ Երկրի գլխավոր թոքշոուն փորձեց պարզել նաև այս հարցը։ Չասենք այս ամբողջ պատմություններից, լուսանկարներից, դրանց մեկնաբանություններից ու տասնյակ մամլու ասուլիսներից հետո, որտեղ ցեխ էին շպրտում, դռներ կարծես այդպիսին, որպես փակվեցին հեռուստատեսությունում, թե դա թվացյալ է քո բացակայության պատճառով պարզապես։ Հրաշ ջան, մոտավորապես 6-7 ամիս ես վատ առողջ էի ու ի վիճակի չէի խաղալու, միայն թատրոնի ներկայացումներում, որտեղ որ զբաղված էի, միայն դրանք էր, որ կար իմ կյանքում, իսկ հետագայում եղան առաջարկներ, բայց եղան առաջարկները բաց տեսարաններով դերերին, իսկ ես երբեք բաց տեսարաններ չեմ նկարվել ու որոշ դեպքերի առկայությունից դա չի կարող իմ մեջ ինչ-որ սկզբունքներ փոխել, չեմ նկարվել ու չեմ նկարվի։ Այսինքն աբսուրդ է նույնիսկ կարծելը, որ դու որպես անձ, հա, կարող ես այս ամենը օգտագործել ինքդ քո PR-ի համար։ Օրինակ, նույն այդ շրջանակող լուրերի համաձայն PR մեր երկրում Մայրը իրեն այդպես PR-ը անում, հրաշք ջան։ Չէ, չէ, այդ մասին չէի խոսում, բայց իհարկե զայրույթը տեղին է։ Նույն այդ sex shop-ը մնացածը, երբ որ ասում էին, երբևէ մտածել ես, որ եթե կա խոսակցություն այդ առումով, գուցե եւ ունենամ այդպիսի բիզնես, գուցե եւ փորձեմ, այ քանի որ արդեն այս ամեն ինչը եղել է, օգտագործեմ։ Ոչ, միանշանակ ոչ, ես այլ սկզբունքների տեր մարդ եմ ու գումարը չի կարևոր այս կյանքում, շատ ավելի կարևոր պահեր կան կյանքում, որոնց համար ես պատասխանատու եմ,
ես ունեմ երեխա, եւ այդ երեխային ինչպես եւ իմ տաղանդով պահել եմ, հիմա էլ շարունակելու եմ իմ տաղանդով պահել։ Ինչպիսին եղավ առաջին բեմելը տես պատմությունից հետո, որովհետև դու չկայր որևէ այլ տեղ, միայն բեմ եւ միայն թատերական ներկայացումներ։ Ախ Աննա, Աննա, եթե չեմ սխալվում, ներկայացումը դա է եղել, որտեղ պատմությունից հետո այս ամբողջ դու հայտնվեցիր գործը շարունակելու սկսած։ Հոգեվիճակը սարսափելի էր բեմ մտնելուց։ Մինչև բեմնել դա այն շրջանում էր, որ ամբողջովին ջախջախված, կոտրված, դժբախտություն ապրած մարդ, որը արդեն չգիտի իր սեփական եսը չի տարբերում։ Եվ բեմում հայտնվելը ինչ որ չափով նաև բուժիչ էր, որովհետև դու մոռանում ես քո սեփական ողբերգությունը ու ապրում ես երկու ժամ մեկ այլ մարդու կյանքով։ Հանդիսատեսը շատ ջերմ ընդունեց, շատ, որը էլ ավելի ոգեշնչեց, էլ ավելի խիզախություն տվեց ինձ, որի համար շնորհակալ եմ իմ հանդիսատեսին։ Երբ թվում էր ամեն լավ բան ավարտված է եւ ամեն ինչ անցյալում է, Անժելան օրեր շարունակ մտածում էր միայն ինքնասպանության մասին։ Նրա խոսքերով ընտրված էր նույնիսկ ինքնասպանության գործիքը՝ ածելին։ Հենց ածելի շնորհիվ էլ Անժելան ցանկանում էր վերջ դնել տարատեսակ խոստացություններին, ինչպիսիք են հոլանդական պորնոֆիլմում նկարահանվելը, Երևանում սեքսշոփը բացելը կամ սեփական սիրոկամների ցուցակը կորցնելը։ Ինչը նրան հետ բերեց կյանքի եւ մահվան խաչմերուկից՝ հավատքը, հոգեվոր արժեքները, թեև դրանք էլ ժամանակի ընթացքում կասկածի տակ դրվեցին եւ քննադատվեցին։ Միայն այսօր, միայն իր ծննդյան տարեդարձին եւ միայն կիսաբաց լուսամուտներին Անժելա Սարգսյանը պատմում է ամեն ինչ տևական լուրջությունից հետո։ Անժելա Սարգսյան անուն ազգանունը հայկական համացանցային տիրույթում ամենից շատ որոնվածն է։ Ավելի քան 2 տարի է, ինչ Անժելա ինքը քննարկում ու քննադատում են, սակայն նա համառորեն լռում է։ Միայն երկրի գլխավոր թոք շոուի համար Անժելան ոչ միայն խոսեց, այլև առաջին անգամ բացեց իր տանդերները։ Դու առաջին հյուրն ես, որ այս տունա գալիս ինձ մոտ։ Ներս թողնելով իր տուն, Անժելան հենց ինքը խոսեց այն մասին, թե ինչու էր այսքան ժամանակ լռում։ Դա պետք էր ինձ հոգեպես վերականգնվելու համար, եթե դա չլիներ, շատ ավելի դժվար կլիներ ինձ համար։ Սակայն տևական դադարը ունեցավ նաև իր դրական ազդեցությունը։ Մեծ մասը մաքրվեց, որի համար ուղղակի աստծուն փառք եմ տալիս։ Այսօր, երբ թվում է, թե բոլոր փորձությունները անցյալում են եւ մեղավորը պատժված է, կամի բայց։ Օրերով բրիտվան ձեռքս նստում է ու տենց էլ չկարողացա երակներս կտրել, որ նույնիսկ իմ երեխան ինձ ուժ չէր տալիս ապրելու։ Անժելան թեև պնդում է, որ կորցրել է հավատը մարդկանց նկատմամբ, սակայն դա նրան չի խանգարում ներել իրեն այդքան ցավ պատճառողներին։ Ովքեր ինձ ցավացրել են։ Շնորհակալություն։ Եվ այսօր, իր ծննդյան 31-րդ տարեդարձին, Անժելան խոստովանում է, որ վերադառնում է եւ անկախ ամեն ինչից վստահաբար ասում. Սկսել 0-ից, 0-ն վախենալու թիվ չի։ Անժելա Սարգսյան, ես վերադառնում եմ։ Մեկ տարուց ավել ձգվող ճգնաժամ, ինքնասպանության մասին մտքեր եւ երևակայական թվացող ընկերներ։ Ինչը կամ ով ստիպեց Անժելա Սարգսյանին վերադառնալ կյանք։ Մենք այսօր պարզում ենք երկրի գլխավոր թոք շոուի եթերում։ Շնորհակալություն, որ ընտրել եք մեզ։ Քո առօրյայի մի մասն էլ նաև ուրիշ երեխան էր վերջին շրջանում, այսինքն դեպքերից հետո։ Երեխաներիս մասին շատ չեմ ծավալվի, որովհետև սխալ է, որ ես ինքս խոսեմ դրա մասին։ Ուղղակի կասեմ, որ այդ երեխաները ստիպեցին ինձ վերականգնվել, դա ինձ բժշկեց, երբ որ ես լրացրեցի մեկ ուրիշի կարիքը, ինչ որ հարցում, ու
Ո՞նց բացատրեմ դա։ Երբ որ քո կյանքը քեզ համար կարևոր չէ, արժե զրկված է կյանքդ, ուրիշի համար ինչ-որ բան անելով, որ դու ուրիշի համար կարևորվում ես, արդեն պետք ես իրան, որպեսզի ապրես իրա համար, այ դա ինձ բժշկեց։ Այսինքն դու քո օրինակով հիմա աշխատում ես ոչ միայն բարեգործություն անել, առողջական խնդիրներ ունեցող երեխաների հետ ես աշխատում, որի մասին իհարկե իրավունք ունես չբարձրաձայնելու, և գուցե ժամանակի ընթացքում քո արած աշխատանքն էլ կլուսաբանվի կամ կհանձնվի հասարակության դատին։ Դու աշխատում ես նաև բռնության ենթարկված կանանց հետ, այսինքն մարդկանց, ում սեփական փորձով դու փորձում ես օգնել դուրս գալ ստեղծված իրավիճակներից։ Ինքը այդպես օֆիցիալ բնույթ չի կրում, բայց ես պատահականություններին չեմ հավատում։ Երևի ի վերուստ է այդպես սահմանված, որ իմ կողքին հայտնվում են միշտ կանայք, ովքեր պրոբլեմներ ունեն ընտանիքում և պրոբլեմներ ունեն տղամարդկանց հետ, ովքեր բռնության են ենթարկվում այդ կանանց։ Ու գիտեմ, որ իրենք իմ կարիքը ունեն ու կարողանում եմ օգնել իրենց։ Օսկարի մասին երազանքը երևում է նույնիսկ Անժելայի շնորհակալական խոսքից։ Նա կարծես շնորհակալ է բոլորից, իրեն ցավեցնողներից և նրանց, ում նա պարզապես կոչում է ընկերներ, նրանց, ովքեր կազմակերպում են ՍԿՀ-ն փարթիները։ Մարդիկ, ովքեր ինձ ցավացրել են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ ես հիմա այն մարդն եմ, ով կամ, որովհետև եթե այդ մարդիկ չլինեին իմ կյանքում, ես ձեռք չէի բերի այն բնավորության գծերը, որ հիմա ունեմ։ Ինչպես նաև շնորհակալություն այն մարդկանց, ովքեր իմ կողքին են եղել, ովքեր ինձ թևուտի կունք են եղել, ուս են եղել, որի վրա ես կարողացել եմ լաց լինել։ Ես հատկապես խոսում եմ ընկերուհիներիս մասին, ովքեր որ իմ համար միշտ սկահան փարթիներ ենք ասում դրանց։ Աղջիկներով հավաքվում ենք, որպեսզի սկահանան են քեզ։ Այո, դեպրեսիայից դուրս բերեն։ Ես իրանց շատ եմ սիրում և այն մարդիկ էլ, ովքեր որ ցավացրել են, հանգիստ ապրեք։ Ես ներել եմ վաղուց բոլորին։ Թեև երազանքների մասին չեն խոսում, բայց Անժելան այս հարցում էլ բացառություն արեց և խոստովանեց, թե այսօր երեկոյան տոնական տորթի մոմերը փչելիս ինչ երազանք է պահելու։ Ես իհարկե եւս թույլ տա, որ ես մոմերը փչեմ, որովհետեւ արդեն 8 տարի է ես մոմ չեմ փչում, աղջիկս է փչում իմ փոխարեն։ Իսկ երազանքս ինքը բավականին մեծ երազանք է ու իրոք երազանք է, որովհետեւ ես չեմ կարող իրեն նպատակ անվանել, որովհետեւ բավականին մեծ գումարների հետ է այն կապված։ Երազում եմ ունենալ ֆոնդ։ Եվ այդ ֆոնդը այնքան մեծ եկամուտ ունենա, որ կարողանամ ունենալ վերականգնողական կենտրոն, կլինիկա, որտեղ անապահով ընտանիքներից երեխաներ կարող են սպասարկվել անվճար վերականգնողական աշխատանքներ գնիզոլոգիայի բաժնում, որտեղ երեխաները կստանան անհրաժեշտ բուժում և այնպիսի վիրահատություններ կարող են լինել այդ հիվանդանոցում, որոնք բավականին թանկարժեն ամբողջ աշխարհում։ Բարձրաձայնելով երազանքների մասին չենք կարող չխոսել Անժելա Սարգսյանի նորություններից և պլաններից։ Նոր Անժելա Սարգսյանը ինչպիսին է նա լինելու այսօր, վաղը կամ վաղը չէ մյուս օրը։ Նոր ներկայացում, որն ասում են այփվում է, ինչի էլի կիսակասկածով, որովհետև ասում են, ճիշտ են ասում և խոսում են այն այն մասին, որ Անժելան այդ ներկայացմամբ այն երկու տարիների անցածի ու դրա նախապատմության մասին է խոսելու ու ցույց տալու առաջին դեմքով։ Ներկայացումը ինչից է լինելու, դա չեմ ասի, դա նո կոմենթ է։
Իսկ որ ներկայացում պատրաստվում է, դա տա աստված, որ լինի այնպիսին, ինչպիսին, որ մենք մտածել ենք, որովհետև ինքը թատերական արվեստում նորություն է լինելու։ Ինքը խելար մտահղացում է, հիմա սահմանները չեմ բացի, հետո մի ուրիշ օր ավելի մանրամասն մտահղացման հեղինակը և ռեժիսորը նույն մարդն է դա, ինքը կխոսի դրա մասին, Անժելա Սարգսյանը այլևս չի խոսի, կխոսի բեմից։ Նա իր կյանքը սկսել է նորից, չհանձնվելով նույնիսկ այն ժամանակ, երբ թվում էր, թե այլևս պայքարելու ուժ, ցանկություն ու նույնիսկ կարիք էլ չկա, ու յուրաքանչյուր բանի վրայով անցնելով, Անժելան միևնույն ժամանակ խոստովանում է. «Կյանքը լավ բան է»։ Ուզում եմ խոսքս եզրափակել, կոչանելով այն մարդկանց, ովքեր գտնվում են դժվար իրավիճակներում, ովքեր որ կանգնել են փակուղու առջև ու այլևս լույս չեն տեսնում իրենց ճանապարհին, ինքնասպանությունը տարբերակ չէ։ Դու կարող ես ամեն ինչ դնել մի կողմ, քո մեջ գտնել ուժը, իսկ յուրաքանչյուր մարդու մեջ կա այդ ուժը, և ոտքի կանգնելով, հույսը և հավատը մեջդ արթնացնելով, կարող ես նոր կյանք սկսել, զրոյից, զրոն վախենալու թիվ չի, որովհետև զրոյից սկսելով է, որ մենք ուժեղանում ենք ու ավելի բարձր լևելում ենք հայտնվում, քան կայինք առաջ։ Կյանքը լավ բան է, ապրեք, սիրեք, հանդուրժող եղեք և գնահատեք ձեր կողքի մարդկանց։Թե ինչպիսին կլինի Անժելա Սարգսյանի ապագան, կանխատեսել դժվար է։ Մեր կողմից մենք ընդամենը կարող ենք ցանկանալ մի բան՝ կանացի երջանկություն, ինչը իրեն այդքան պակասում է։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում էիք կիսաբաց լուսամուտների բացառիկ թողարկումը, նվիրված Անժելա Սարգսյանին։ Առողջ ու երջանիկ երեք, կհանդիպենք, ցտեսություն։